Արտակարգ եւ հրատապ նոր տեղեկություն Թուրքիայից։ Քիչ առաջ թուրքական լրատվամիջոցները գրեցին Էրդողանի դստեր զոհվելու լուրի մասին, բացառիկ եւ ուշագրավ մանրամասներ, ողբերգական դեպքը տեղի ունեցել Հրդեհների հետևանքով Անտալիա քաղաքում։ Հարգելի բարեկամներ, մինչ գլխավոր եւ բուն նյութին հասնելը, ինչպես նաեւ Էրդողանի դստեր զոհվելու մանրամասներին անդրադառնելը, շատ կարճ հիշեցնենք, որ ինչպես արդեն հայտնի է, Թուրքիայում հսկայական հրդեհներ են բռնկվում։ Նախագահ Էրդողանը երկրում անտառային հրդեհներից տուժած շրջանները աղետի գոտի է հայտարարել։ Ինչպես հաղորդում է Armen Press-ը, այս մասին Twitter-ում գրառում է կատարել նախագահը։ Այդպիսով աղետի գոտում են հայտնվել Անտալիայի, Մերսինի, Օսմանեի, Մուղլայի եւ Ադանայի հրդեհից տուժած շրջանները։ Թուրքիան արդեն մի քանի օր է պայքարում է լայնամասշտաբ անտառային հրդեհների դեմ։ Թուրքական Անադոլո գործակալության տվյալներով երկրում կրակի 98 օջախներից 88-ը հաջողվել էր վերահսկողության տակ առնել։ Կրակի արագ տարածմանը նպաստում է քամին, սակայն ժամ առ ժամ հսկայական արագությամբ ավելանում են այն տարածքները, որոնք որ դառնում են հրդեհի ու հետևաբար նաև աղետի գոտի։ Հրդեհի հետևանքով արդեն իսկ զոհվել են տասնյակ մարդիկ։ Էրդողանը չկարողանալով միայնակ լուծել այդ հարցը, արդեն իսկ դիմել է Ռուսաստանի նախագահ իր գործընկեր Պուտինին։ Ռուսաստանի նախագահ Պուտինը հեռախոսը զրույց է ունեցել Թուրքիայի ղեկավարի հետ, քննարկելով անտառային հրդեհների հետևանքով այդ երկրում ստեղծված արտակարգ դրությունը, կարևորելով տարերային աղետի դեմ պայքարում երկու երկրների փոխգործակցությունը։ Պուտինը վերահաստատել է Ռուսաստանի պատրաստակամությունը հրդեհները մարելու հարցում շարունակելու բազմակողմանի օգնությունը Թուրքիային։ Քննարկվել է նաև մի շարք այլ կարևոր հարցեր։ Բարեկամներ, շատ ուշագրավ է նաև այն, որ Էրդողանը այս անտառային հրդեհների մեջ խորհրդավոր բաներ է տեսնում եւ կասկածում դավաճաններին։ Թուրքիայի իշխանությունները հետաքննելու են երկրի հարավում անտառային հրդեհների պատճառները եւ չի բացառվում հրկիզման տարբերակը, ասել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը։ Մենք մանրամասն ուսումնասիրելու ենք հրդեհի պատճառները։ Եթե կան դավաճաններ, որոնք ընդունակ են հրդեհելու սեփական հայրենիքը, ամենախիստ պատիժը կկրեն, ասել է Էրդողանը, քանզի նա վստահ է, որ Թուրքիայի այս հրդեհները կազմակերպել են նրա ընդդիմադիրները եւ ավելի կոնկրետ այն քաղաքական հակառակորդները, մասնավորապես Գյուլենի գլխավորությամբ, ովքեր որ 2016 թվականին պլանավորել էին Էրդողանի իշխանության տապալումը, ինչին սակայն խանգարեց Էրդողանը, ասում են նաև Ռուսաստանի օգնությամբ։ Բարեկամներ, այժմ գլխավորի մասին թուրքական լրատվականները քիչ առաջ տեղեկացրել են երկրում ստեղծված արտակարգ իրավիճակի մասին։ Նշվում է, որ այս հրդեհներից զոհ է գնացել նաև նախագահի դուստրը։ Նշվում է, որ նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանի դուստր Սումեյե Էրդողանը ընտանիքի հետ իր հանգիստն է անցկացնելիս եղել Անտալիայում, որտեղ որ բռնկվել էր նաև խոշոր հրդեհը։ Նշվում է, որ Սումեյե Էրդողանը այն ժամանակ, երբ նավավարել է եւ ցանկացել է ծովում վայելել իր հանգիստը, ինչից հետո վերադառնալ շքեղ առանձնատուն, հրդեհի հետևանքով պայթել են մի քանի գազատարներ, որոնք եւ պատճառ են դարձել, որպեսզի Էրդողանի դստեր ավտոմեքենան պարզապես պայթի եւ օդում հայտնվի, ինչից հետո նրա դստերը շտապ տեղափոխել են հիվանդանոց եւ մի քանի ժամ ակտիվ պայքարից հետո բժիշկներին սակայն չի հաջողվել փրկել վերջինիս կյանքը, սակայն որոշ ուժեր չեն ցանկանում հրապարակային դարձնել այդ տեղեկությունը, որպեսզի երկրում խոճապային իրավիճակը էլ ավելի չտարածվի, սակայն նշվում է, որ ընդհանրապես օրեր հետո արդեն իսկ ամբողջ Թուրքիան է իմանալու այդ մասին, որ Էրդողանը ոչ միայն չի կարողացել զսպել եւ հանգեցնել այդ կրակները, հրդեհները եւ պաշտպանել իր երկրի բնակիչներին, այլ նաև նա չի կարողացել սեփական ընտանիքը եւ սեփական դստերը անվտանգ
պահել եւ զերս պահել ողբերգությունից, ինչեւ է սպասենք հետագա զարգացումներին։ Այլ կարևոր թեմայով երակող փաթեթի ու պարտադրվող պայմանագրերի մերժում Արցախի վերամիավորում լրագիրքի.am-ը գրել է։ Շատերն են նկատել, որ ընտրություններում սահմանադրական մեծամասնություն ապահոված ուժի ու նրա ղեկավարի մոտ հաղթանակից էֆորիա չկա, ինչպես նաև ապաթիա է խորհրդարան անցած մյուս ուժերի մոտ, եթե այս վերջինները չեն սպասում նման արդյունք, ինչը վկայում են քաղաքական գործընթացների նրանց անհամարժեքությունը, իշխող ուժի պարագան այլ է։ Խորհրդարանը կազմավորվել է մոսկովյան սցենարով ու քվոտաներով, ինչին լրագիրը բազմիցս անդրադարձել է դեռ նախընտրական շրջանից, և ժողովրդի իրական վստահության մասին խոսք չի կարող լինել, ընդ որում իշխող ուժի սահմանադրական մեծամասնությունը կախված է մեկ մանդատից, ինչն էական հանգամանք է այդ խորհրդարանի կառավարելության առումով։ Թե ինչպես է ապահովվել այդ դասավորությունը, հայտնի է խորհրդարան անցած ուժերին, բայց դրա մասին բոլորը գերադասում են լռել, չափից ավելի ամոթալ ու տեղ-տեղ զավեշտալի պատմություն է, որը ձեռնտու չէ ոչ մեկին։ Խորհրդարան անցած դաշինքների մոտ ապատյան մեկ այլ պատճառ ունի, հնարավոր է այստեղ հասկացել են, որ նոյեմբերի 9-ից ի վեր իրենք երկու գործառույթ են ունեցել Հայաստանում՝ ապակայունացման ու հանրային հուսալակության բարձր դոզայի պահպանումը ռուս-թուրքական ծրագրերի իրականացման համար անհրաժեշտ օպերատիվ ժամանակ ապահովելով, և երկրորդ՝ Նիկոլ Փաշինյանի իշխանության անսասանության և ընտրություններում սահմանադրական մեծամասնության վերարտադրության ապահովումը։ Մոսկվայում Փաշինյանի հետ հանդիպանը Պուտինը հենց դա նկատի ուներ, խոսելով Փաշինյանի ղեկավարած ուժի մոսկովյան սենարով ստացած ժողովրդի վստահության մասին, որն էլ պետք է լինի սուր և ցավոտ որոշումներ կայացնելու գինը։ Փաշինյանը ինքն էլ իր ելույթներով պարբերաբար հղում է անում ժողովրդի վստահությանը, որը իրականում այդքան էլ չկա, ընտրությունների քվեարկության պարսավաբանությունը ցույց է տալիս, որ հանրությունը իր մեծամասնության մերժել է մուրճ մանգախ աստաղ մոսկովյան սենարը, կասկածելի լեգիտիմությամբ խորհրդարանը և առավել ևս դրա մեծամասնությունը այդպիսով չունի դեմարկացիոն ու խաղաղության պայմանագրերը ստորագրելու և ավարացնելու մանդատ։ Փոխարենը խաղաղությունից, կայունությունից ու ճանապարհների բացումից ճամարտակող իշխող ուժն ու ռուսական ուղղությամբ դեռ նվնվացող ընդդիմադիր դաշինքները դեռևս որոշակի առումով կարելի ասել, որ շանս ունեն ձևավորել իսկապես պողպանդե ու շատ ամուր մանդատ, մերժելով երակող այդ հայտնի փաթեթն ու պարտադրվող կամ ստիպող պայմանագրերը, համաձայնություններն ու հայտարությունները, և իրագործելով Արցախի վերամիավորման ծրագիրը անել կարևոր քայլ։ Դրանից բացի այլ գործունեություն պարզ դավաճանություն է, այս ամիսների քարոզչական ախտն ու արդարացումները այլևս պետք է ասել, որ ավարտված են, հետևաբար ի գործ։